համակարգը պետք է աշխատի հետևյալ կերպ, այստեղ պետության եւ մասնավորի համագործակցության շատ կարեւոր օրինակ է, որովհետեւ այդ զեղչերը ինչքան որ կսահմանվեն, օրինակ միջև 10% զեղչեր, մենք հույս ունենք, որ կհամաֆինանսավորվի կառավարության կողմից, բանկային համակարգի կողմից եւ արդեն մասնավորի կողմից, եւ ինչու եմ սա ասում, որովհետեւ մենք բանակցում ենք, նաեւ բանավոր խոսակցություններ ենք ունեցել տարբեր ընկերությունների հետ այս ծրագրում ներգրավելու համար, բայց այնուամենայնիվ ենթադրում եմ, որ ոչ բոլոր ընկերություններն են տեղյակ, որ այսպիսի process է տեղի ունենում, ես հիմա ուզում եմ կառավարության նիստում բարձրաձայնում եմ, որ ահա այսպիսի նախագիծ կա եւ հույս ունեմ, որ այն ընկերությունները, որոնց մենք այսպես ասած հասցեական չենք դիմել, իրենք էլ նախաձեռնություն կցուցաբերեն եւ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության հետ կաշխատեն, եւ մենք այդ ընկերությունների կարծում եմ նաեւ, որ իմիջի համար շատ կարևոր նշանակություն կունենա, որովհետև այսպիսով նրանք որոշակի ձևով ավելի մեծ սոցիալական պատասխանատվություն կվերցնեն իրենց վրա։ Եթե կարդ ձևակերպեմ, էլի որպեսզի ամփոփեմ, հետևյալի մասին է. Թոշակը ստանում է քարտով։ Եթե ինքը նաև առևտուր է իրականացնում քարտով, խանութներից, դեղատներից եւ այլն, որոշակի զեղչ, որը մենք արդեն առաջիկան, երբ որ որոշումը ընդունենք, մանրամասների ժամանակ կհրապարակենք, ավտոմատ զեղչեր են կիրառվում կամ հետ վճարային համակարգ է կիրառվելու, այսինքն առևտուրը արվեց այդպես, առևտրի որոշակի տոկոսով գումար հետ է փոխանցվելու կրկին թոշակառուի քարտին, որով ինքը էլի կարողանա բնականաբար նույն սկզբունքներով առևտուր անի։ Սա շատ կարևոր ծրագիր է եւ ես հույս ունեմ, իրականում պարզ ծրագիր չէ, ինքը ունի ծրագրային ապահովման անհրաժեշտություն, տվյալների վերլուծության անհրաժեշտություն, այսօրվա իմ ուղերձը նրա համար է, որ այն ընկերությունները, որոնք անկանխիկ առևտրի համակարգ ունեն եւ ուզում են մասնակցել այս ծրագրին, սոցիալական պատասխանատվության այս գործառույթի մեջ իրենց դերը ստանձնել, պիտի կոչ անեմ, որ առաջկա 1-2 շաբաթների ընթացքում ակտիվ աշխատեն աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության հետ, չնայած դա չի նշանակում, որ եթե մենք համակարգը արդեն դեյուրե ուժի մեջ մտնի, դա չի նշանակում, որ հետագայում մյուս ընկերությունները չեն կարողանա ներգրավել դրա մեջ, բայց եթե հենց մեկնարկի պահից հնարավորինս լայն ընդգրկում ունենա ծրագիրը, կարծում եմ առավել արդյունավետ կլինի։